Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Անի Խաչքարերը փոշու մեջ Շուշի Մեղրեցոց եկեղեցին ավիրված ժառանգություն ԽՀ 1915-ի կոչում ցեղասպանություն։ Ֆրանսիական պատվիրակությունը ցեղասպանության հուշամալիրում արցախահայկականները փաստերով Տեր Արարատ Քահանա։ Փաշինյանական ուղին ու արցախայության թիրախավորումը արցախահայկական սրբավայրերը վտանգի տակ են լցոնած զմբուկ։ Անին միջնադարյան հայկական մայրաքաղաքը հայկական մշակույթի հիշողության կարևոր խորհրդանիշն է։ Կարսի նահանգում գտնվող քաղաքը հայտնի ալել որպես 1001 եկեղեցիների քաղաքսոր իրան ավերակները պահպանալն հայկական եկեղեցիների խաչքարեր ու արձանագրություններ, բայց հաճախ անտեսվում է իրան հայկական ինքնությունը։ Շատ խաչքարեր վնասված կամ ընկած են, ինչը խորհրդանշում է մշակութային հիշողության կորուստը։ Չնայած դրան Անին շարունակում է մնալ հայկական պատմության մշակույթի կենթանի հիշեցումը։ 1920 թվականի Շուշվա հայկական ջարդերանը ետը քաղաքի մխել է հայկական եկեղեցիներ քանդվելն ու թլանվալ, այդ թվում Մեղրեցոց եկեղեցին։ Երկան վաղտ մնացավը կիսա ավեր 1970-ականներին էլ վերջնականապես քանդվել է խորհրդային իշխանություններին դերդան։ Շուշին իլալ է Արցախը հայկական մշակույթի հոգևոր կյանքին կարևոր կենտրոնը, իսկ Մեղրեցոց եկեղեցուն պատմությունը հիշեցնում է մշակութային ժառանգության պահպանման կարևորության մասին։ 1915 թվականին վաղտը Օսմանյան իշխանությունները ըստ մխելա պատմաբանների նախ զինաթափալն ու մեկուսացրալն հայ տղամարդկանց, հետո իրանցից շատերին սպանալն կամ ղարկալն մահացու գործերի։ Տրանդերդան հայկական բնակավայրերում մնացան հիմնականում կնանը քեխոխեքնա տարեցնեն։ Հետագա տեղահանությունները վերածվան մահվան երթերի, որոնց ընթացքում հազարավոր մարդիկ զոհվալն սովաբռնությունը հարձակումները։ Տրանդերդան էլ պատմագիտական հիմնական շրջանակը մերժում է քաղաքացիական պատերազմ ձևակերպումը օգտագործում ցեղասպանություն եզրույթը։ Ռաֆայել Լեմկինն էլ հայերի զանգվածային ոչնչացումը նշածել որպես ցեղասպանության օրինակ, բայց այլ պատմաբանների նշվում վեր Կարլիչի ժխտել վեր 1891 թվականին Համիդյան գնդերը ձևավորելով Աբդուլ Համիդ II ձեռնարկալը Արևմտյան Հայաստանը բնիկ հայերի լիակատար ոչնչացումը։ 1894-ից 1896 թվերին էլ այդ վխտվա տարբեր դեսպաների կողմից դատապարտված լայնածավալ կոտորածներն 1908 թվի Ադանին կոտորածներն բացահայտում ցեղասպանության մասշտաբն են։ Մայիսի 20-ին Ֆրանսիայի Իլ-դը-Ֆրանս երկրամասի փոխնախագահ Ստեփան Բոդեի գլխավորած պատվիրակությունը Արևելյան Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դե Կոտինիեի ուղեկցությամբ կեցել հայերի ցեղասպանության հուշահամալիր։ Պատվիրակությունը ծաղկի պսակատիրել ու ծաղիկներ խոնարհալ զոհերի հիշատակին շոռատվալ թանգարանում ծանոթացալ հուշահամալիրին պատմությանը։ Այցին բրծնելավը Ստեփան Բոդեն գրառում է կատարալ պատվավոր հյուրերին հուշամատյանի մեջին։ Տեր Արարատ Քահանա Պողոսյանն նշալավեր արցախահայկականինելը հաստատվում է պատմական փաստերով ու վիճակագրությունով։ Ինքը ներկայացրել է տվյալներ արցախահայ բնակչության հայկական շենների, շկոլների, եկեղեցիների, հոգևորականների մասին, գծելավեր դարեր շարունակ Արցախում գործալն մխիլյա հայկական եկեղեցիներ, կրթական հաստատություններ, ուրանսելավը արցախահայկական չիլալ պնդումը դիմանում չի պատմական փաստերին, որովհետև հայ ժողովուրդը ընդեղ ապրալ, ստեղծագործալ ու պահպանալ հայկական ներկայությունը հազարամյակներով։ Այն ամենը ինչը կատարվել է 2018-ին, 2020-ին, 2023 կինոկատարման մեր հայրենակիցների հետ հնարավոր չի առանց ցավի ու էմոցիաների ընկալելը։ Քաղաքական վերլուծության ու հանրային խոսքի մեջին սառնասիրտ ողջամիտ ու փաստարկված ինելն է ամենաուժեղ ու ծանրակշիռ զենքը։ Արևելյան Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում վերջին շրջանում ծավալվող իրադարձությունները, մասնավորապես նախընտրական քարոզարշավին վաղտը տեղ ունեցող միջադեպերը ահազանգում են պետականության հիմքերի ու հանրական համերաշխության լրջագույն ճգնաժամի մասին։ 2018 թվականից վեր Նիկոլ Փաշինյանը իրան թիմի կողմից շրջանառվող խոսույթները վերդաժը անկախ փորձագետների կողմից բնորոշվում են որպես արցախաֆոբիա, հայության Արցախի հատվածի նկատմամբ անվստահության օտարացման ու թիրախավորման մթնոլորտը վերսորը արդեն հսալ է շատ վտանգավոր գագաթնակետի։ Ամերիկայի միջազգային կրոնական ազատության հանձնաժողովի 2026 թվականի զեկույցումը Բաքվի իշխանությունները քննադատվում են կրոնական ազատությունների խախտումների ու հայկական մշակութային ժառանգության ոչնչացման հետի։ Զեկույցում նշվում է 2025 թվականի տվյալներով արձանագրվել են ոչնչացված ու վնասված հայկական եկեղեցիների գերեզմանատներ։ Անդրադարձ կա նաև հայ բանտարկյալների իրավունքների սահմանափակումներին։ USCIRF-ը կոչ արել Ամերիկային պահպանել Բաքվին հատուկ դիտարկման ցուցակում ու դիտարկել պատասխանատու պաշտոնյաների նկատմամբ պատժամիջոցների կիրառումը։ Լցված Բադրջանը հայկական կուխնյուն տրադիցիոնի ու շատ սիրված ուտեստներն է։ Շուշուտ պատրաստվում է ընտանիքներում հատկապես ամառնում ինգել աշնան սեզոնին, վեր բանջարեղենը թարմ է հալա։ Այս ուտեստը համատեղում է պարզ բաղադրիչներ ու հարուստ համը ինելով թա տոնական, թա առօրյա սեղանին արժանի ճաշատեսակ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայ տեսքանք պատրաստալ ապրիկ ուշադրության հետի պնդկացիք։